Հաճույքնու մահը։ Մի մարդ էր փախչում հոգին բերանին, իր ետևն ընկած ահեղ գազանից։ Եվ փախչելիս նա ոտների տակին տեսավ մի խոր գուպ, որի շրթունքից մի թուփ էր աճել անդունդի վրա։ Եվ գուպն իջավ նա, թուփից կախվելով, ոտները խրեց խորշերում նրա ու մի պահ զգաց իրեն ապահով։ Եվ երբ աչքերը նետեց նա վերև, սոսկումով տեսավ, որ երկու մեծ մուկ, մեկը սպիտակ և մյուսը սև, փոխ կրծում ուտում են ծածուկ այն դալար թուփի արմատներն ամեն։ Եվ ուզեց տեսնել հատակը գուբի, որ մկներն իրեն վար պիտի ձգեն, մաշելով հիմերն փրկարար թուփի, սարսափով տեսավ մթին խորոչում մի դաժան վիշապ, ահավոր տզև, ժանտ երախը բաց սև բոց է փնչում, իսկ խորշերի մեջ ոտների ներքև գալարվում էին կտիկ նիժերի, որոնք շչալով վեր էին սողում գարշապարները խայթելու խեղճի, որ զարհուրանքից խիստ էին դողում։ Եվ երբ վերստին նայեց նավերև, տեսավ այն թուփից ծորում են անուշ մեղրի կաթիլներ, և մարդը թշվառ, կորցրած ամեն փրկություն և հույս, սկսեց ծծել անդադար ծորանքը մեղրի քաղցր ու հմայուն։ Եվ այն ծծելով անդուլ ու անհակ, մոռացավ իսպար սարսափ ու սոսկում իր բախտը դժխեմ, գազանին վայրակ, որ մռնչում էր իր գլխի վրա, ահեղ վիշապին, որ բոց էր փնչում ժահրոտ իժերին մկներին ագա։ Այս թշվառ ոգին կախված անկայան կյանքի մահի մեջ, ով մարդ, այդ մենք ենք, իսկ գազանն ահեղ կարիքն է դաժան, և այն գուբը մութ աշխարհն է անելք, իսկ մկներն ագա գիշերն ու ցերեկ, որոնք կրծելով տալիս են իրար մեր կյանքի թելերն և ուտում մեկ-մեկ։ Կծիկ նիժերի ցավերն անհամար, ախտ հիվանդություն, մեր շուրջը հավերժ, իրենց թույները թափում են մեր մեջ։ Իսկ վիշապն ահեղ մահն է, գերեզման մթնում դարանած, և երախը բաց սպասում է մեզ վախ, թե անագան։ Իսկ թուփը կյանքն է անհիմն և ունայն, որ բողբոջում է անդունդի վրա, և մեղրը անուշ հաճույքն է նրա, որով արփեցած մոռանում ենք մենք աշխարհ նահավոր, մեր բախտը դժնյա, ցավն ու ժամանակ, գերեզման ու մահ։